Աշոտ։ Հա։ Արի, արի ցավդ տանեմ, արի մի բաժակ սառը ջուր խմենք, շոկա։ Չէ, ջուր խմելու տրամադրություն չունեմ, պետք չէ։ Էս դուրս չես գալիս, ցավդ տանեմ։ Էս քեզ նման չես, ինչ որ բան ա եղել։ Մի հարցրա էլի, Գևո ջան, խնդրում եմ, մի հարցրա էլի։ Ես որ ներվայնացած եմ ելնում, ինձ բան մի հարցրա էլի, Գևո ջան, խնդրում եմ։ Ո, ցավդ տանեմ, հələ ասա տենանք ինչ ա եղել, մի բանով օգտակ։ Արի այսօր ներվայնացած եմ ելնում, ինձ մի խոսացրա էլի։ Բայց խի ես ներվայնացած, ախպեր ջան, ինչ ա եղել։ Ասում եմ ներվայնացած եմ, մի խոսացած, դու ասում ես, բայց ինչ ա եղել, ասա։ Արա մի հարցրա էլի, մի հարցրա ինձ բան։ Աշոտ ջան, մեռնեմ սրտից, ասա, տրամադրությունդ էն չի, հələ տենամ ինչ ա եղել, մի հատ իմանամ, մի բանով օգնեմ քեզ։ Կնոջից ես բաժանվում եմ։ Չէ, հա։ Հա։ Ինչի՞։ Այտենց, չեմ ուզում, բաժանվում եմ։ Ինչ ա եղել, պատճառը ո՞րն ա, ամոթ ա, ցավդ տանեմ, մեծ մարդ եք, տարիքն առած, թոռան տեր մարդիկ եք, նորություն ա, բաժանվելը ո՞րն ա։ Արա, Գևո ջան, ուրիշ մարդ չես, ասեմ քեզ, արա։ Հա ինձ ասում ա, ինձ ասում ա, կոզյոլ։ Չէ, հա։ Հա, դու իմ 100 տարվա ընկերն ես, արա, դու ինձ կազոլություն անելուց պես ես, Գևո ջան։ Արա, բա տղամարդը չմտնի դու, որ կինը չիմանա, ինձ ցանկություն մտնի։ Բա դու մտնես ու կինդ քեզ ասի, կազ, արա, վсё, ես դրա հետ չեմ ապրի, վերջ։ Բա ցավդ տանեմ, ինչ պատճառ, կարող է ինչ որ մի բան կա, առիթ կա, որ մարդը ասում ա, բայց Արա, Գևո ջան, ընկերս ես, ուրիշ մարդ չես ասի։ Մտա տուն, մեկ էլ տենամ մի հատ տղամարդի հետ բախվեց։ Բա արի, է, կազյոլ, արի, տես տղամարդը ոնց ա անում։ Արա, բա ես կազյոլ եմ, Գևո։